Ֆրանսերենը իրոք սեր է, ֆրանսե լամուր։ Փոքրինչ լարված, բայց լավագույն արդյունք գրանցելու դրամատուրգիան Վերոնիկան մասնակցում է ֆրանսիական ակաղաղ մրցույթին։ Կայացավ ֆրանսիական ակաղաղ մրցույթի եզրափակիչ փուլը։ Մասնակցում էին ֆրանսերեն ուսուցանող հանրակրթական դպրոցների 4-ից 12 երրորդ դասարանների աշակերտներ հանրապետության բոլոր մարզերից և Երևանից։ Նրանց բոլորին միավորում է սերը դեպի ֆրանսերենն ու ավելին իմանալու մեծ ցանկությունը։ Սիրում լեզուն, ուզում եմ դառնալ թարգմանչուհի։ Ուզում եմ գնալ Ֆրանսիա։ Շատ եմ սիրում ֆրանսերեն։ Ֆրանսերենը շատ հետաքրքիր լեզու է, իր ամենիշները շատ լավն է։ 2017 թվականից ֆրանսիական ակաղաղ մրցույթն իրականացվում է Կայուն զարգացման հայկական հիմնադրամի և սոցիալական օգնության հայկական միության նախաձեռնությամբ Ֆրանկոֆոնիայի ամիսը Հայաստանում ծրագրի շրջանակում։ Երեխաները շատ լավ են պատրաստվել, շատ ոգևորված են, մեծ սպասելիքներ ունենք։ Այս տարի մրցույթն ունի աննախադեպ թվով մասնակիցներ, ավելի քան 2000 աշակերտներ Հայաստանի բոլոր մարզերից և Երևանից։ Լավագույն արդյունքը գրանցած մասնակիցներին հավաստագրեր և մրցանակներ են հանձնում Կայուն զարգացման հայկական հիմնադրամի հոգաբարձուների խորհրդի նախագահ Ալեն Տուհաձյանը և Հայաստանում ֆրանսիական համալսարանի ռեկտոր Բերտրան Բենարը։ Ես շնորհակալություն եի հատնում ինձ ֆրանսերենի առաջին ուսուցչուհին, որն ինձ օգնում էր ցույց էր տալիս ճիշտ ճանապարհը դեպի հաղթանակ։ Մարիան Երևանից է գրավել է մրցանակային առաջին տեղը, սերը դեպի Ֆրանսիա բոլոր ոլորտներում է լեզվաբանությունից մինչև մշակույթ։ Հարությունը 12-րդ դասարանի աշակերտ է, կրթությունը շարունակելու է ֆրանսիական համալսարանի իրավաբանության բաժնում։ Le savoir et la force. Գիտելիքը ուժ է։ Տիգրանը բացառիկ արդյունք է գրանցել, հավաքել է առավելագույն միավորները։ Ֆրանսերենի հանրապետական օլիմպիադայի հաղթող է, շեշտում է լեզուն սիրելու և սովորելու հարցում մեծ է ուսուցչի դերը։ Ֆրանսերենը միայն լեզու չէ, ֆրանկոֆոնիայի հետևում կան շատ վեհ գաղափարներ, և ֆրանսերենին տիրապետելով կարծես թե ինքո մեջ ներարկում ես այդ գաղափարները։ Շատ հպարտ եմ, որ տիրապետում եմ լեզվին։ Բերտուհին դեռ մրցույթի օրը գիտեր, որ մրցանակային տեղերից մեկը հենց իրենն է լինելու, թեև հիշեցնում է, կարևորը հաղթանակը չէ, մասնակցությունն է։ Բերտուհու հայրն այժմ Ֆրանսիայում է, շտապում է իր հաջողության մասին առաջինը հենց նրան պատմել։ Ամռանը այցելելու է Ֆրանսիա, արդեն գծագրել է ուր գնալ և ինչ տեսնել։ Գնում Ֆրանսիա, մեկ ամիս կմնանք, հետ կգանք։ Ես չեմ կարող թողնել Հայաստանը։ Ժեմ բոկու լաղմենի։ Ֆրանսիական ակաղաղ մրցույթի նպատակն է տարածել ֆրանսերենը, միավորել ֆրանկոֆոն երեխաներին և մոտիվացնել սովորել ավելին։ Մրցույթը շարունակական է լինելու։ Այս տարի ֆրանսիական ակաղաղ մրցույթին մասնակցել էին բացառիկ թվով մասնակիցներ։ Սա նշանակում է, որ Հայաստանում մեծանում է ֆրանկոֆոն համայնքը։ Երեխաները սիրում են ֆրանսերենն ու ցանկանում են էլ ավելի զարգացնել իրենց գիտելիքները։ Շատ տպավորված եմ դպրոցականների գիտելիքներով։ Ֆրանսերենի մակարդակը բավականին բարձր է։ Փոքրիկները, որոնք դեռ նոր են սկսում ծանոթանալ ֆրանսերենին, արդեն իսկ հիանալի արտահայտում են իրենց մտքերը։ Բոլոր մասնակիցները հրաժեշտ տվեցին միմյանց հաջորդ տարի հանդիպելու պայմանավորվածությամբ։ Փոքրիկ Մարիայի ցանկությունն էլ ամբողջ աշխարհին խաղաղությունն է։ Je suis un enfant de paix.